մտ ոչնչություն կա, մտ ոչիլ ուղղակի, այն Մետաքսե Հակոբյանն ինչ է, այդ Վիտոյի այդ ճտերից, շներից։ Մի հատ այն որ դեմքին նայում ես, սիրտդ խառնում է արդեն, հավաքել է արցախցիներին ու քարոզ է կարդում։ Այսինքն քաղաքականացնում է, որ ու ինչ ասում, ասում պետք է լինի, պիտի հելնենք փողոց, սենց, էս կողմ, այն կողմ, այսինքն այդ ու նայում եմ այդ արցախցիներին, խեղճ ու կրակ նստած, մոլորված չեն, լավ չեն ամաչում, այդ մարդկանց ընդ օգտագործեցիք, խաբեցիք։ Իրանց մեր օգնությունը ուղարկում էինք այդ մարդկանց, ձեռներից վեկալում էին, տներ էին առնում։ Հիմա էլի եկել են ստե, այդ խեղճ ժողովուրդը ուզում է մի բանով զբաղվի, աշխատի, օգնում ենք, մեկը մյուսին ճանաչում է, էլի մեր հայ ժողովուրդն է։ Էլի եկել են տիկին Նաիրա այս քանից հետո այդ վիժվածքները։ Այդ մարդկանց ուզում են վերբովկա անեն, օգտագործեն։ Հիմա ես իրանց ինչ ասեմ։ Թող չօգտագործվեն, թող չօգտագործվեն, ամեն մեկը իր խելքը ինչի համար է տված, ամեն մեկը թող իր խելքով, իր սրտի թելադրանքով շարժվի։ Ձեռա տալի իրան ինքը էլի այդ ձևով տեսել են, նենց չի որ ոչ ոք չի տեսել, այն իրա տեսածը թող հիշի, ով որ էլ որ չի հիշում, значит ինքը այն ղրփոցու, չրփոցուն, այն թալանին լավ մասնակցել է, իրա հեչ վեճն էլ չի, պետքն էլ չի, մտածում է նորից հետ գան, նորից էլի, բայց սրանք սիրում են օգտագործեն եւ շպրտեն եւ մոռանան։ Սրանք թազա նոր մարդ են բերելու իրանց կողքերը շարեն, էլի սկսեն սրանցը կուտ տալ, մինչեւ մի օր էլ տենան գուբերնիա ենք։ Այո։ Մի օր էլ տեսնենք, որ մենք գերբ չունենք, դրոշ չունենք, մնացած են Սևեռնեի Կավկազի ազգերի նման մտնենք Ռուսաստանի դրոշի տակ գնանք բոքս կպնենք։ Այո։ Որ լավ լինի։ Այ իրանց Քոչյան երազանքը հետ է, իրա ինքը իրա բջին չի կարում, դե դեբիլ է, չէ, ասենք, նա անուղելի ապուշ։ Կյանքում ինչ է արել։ Նայում ես աննպատակ կերած։ Աննպատակ կերած։ Պապու գերեզմանը զուգան է դառել։ Գնացել շտանգա է պարապում նկարվում։ Արա, բա դու թասիբ որ ունենայ, շապես փախան Թասիբը ունք չի։ Հիմիկվա աղջիկների նման գնան տատու անեն, ունենան։ Թասիբը պետք է մեջիցդ լինի։